Kristallayn, Hamovjur, Patmakan Aghpyurits. Կամետինչ ես պատերազմական իրավիճակում գտնվելու պայնիտ, ինչ հապճեպություն կար, որ տարածքը տրամադրեն պեկին, հմ? Ինչ հապճեպության խնդիր կար? Պատերազմական իրավիճակում գտնվող երկրի մեջ, տենց հապճեպություն կար, պեկին տրամադրին տարածքը, հա? 127 ընտանիքի մեջից քանի հատ զինվոր կա, քանի հատ վաղվակրվող տեսակ կա, Քեք գցում փողոցները, որ վաղը պայքարելու տեղ չունենան, չիմանան են չիմարեն պայքարում։ Հա, արդեն չի կարա 16-ին, ամսի 16-ին, խե կարա առանց համապատասխան կարոսների հետ համագործակցելու, խեք այդ մարդկանց թողում փողոցը։ Բա որ աստված մի արասի, բա որ հանգարց մի հատ վաղը մի հատ կայծ եղավ, մի հատ կռիվ հալմաղալ եղավ Ադրբեջանի հետ, ի՞նչ ես անելու։ Այդ նույն 127 ընտանիքը ֆրան բիզը կողեն այդ համապատասխան մարդկանց հետևները, հա, բա անտեր են թողում, բա հետո, բա ներքին ընդվզում հենց ատեից է սկսում, փոխեք կառավարություն, փոխեք ձեր որոշումը քանի ուշի, թույլ տվեք այդ անետ ընտանիքները ընդ բնակարաններում ապրեն, ձեր բնակա, ձեր տարածքի մեջ, Եթան այդ տան մեջերը ապրեն, քանի տենան ինչ ալում երկրի վիճակը։ Պարակտումը հենց այդտեղից չի սկսվում, որ ժողովրդին պարակտում են, կուպիտ են անում 18 քառակուսիներով։ Փոխեք ձեր որոշումը, ձնագնդիկի էֆեկտի պես վաղը այս 50 հոգին դառնալու է 150 հոգի, պրոբլեմա դառնալու։ Դուք հավաքեք հին ու նոր թազա, բերեք սաղին, մի բրունց սարքեք։ Բկեղտոտություն չի էտի, բա պարակտում են արա։ Հա, կարող այդ 127-ի մեջից կեսը բանը ինվալիդ են, հաշմանդամ են, կեսը ստից են, կեսը ուժեղ են, բայց կեսից շատը պատրիոտ են արա քո երկրի մար, այս շենքի մար։ Թողեք էթան այդ մարդիկ իրանց տեղ շենքերում ապրեն, 2027 թիվը կարող է չհասնեք, արա։ Վաղը վրա տանես շենքն էլ գրավեն, արա, տանեն ձեռներիցը, արա։ Հենարան տվեք ապրենք, կարնանք, պայքարենք։ Մարզպետարաններ, քաղաքապետեր, խեք այդքան անտարբեր, արա, ձեր քաղաքացիների հանդեպ։ Ինչքան հողու տարածքներ եք իրար մեջ անում։ Քյասի բջի վաղը որներ էդ փրկելու արա։ Էդ քյասի բնա ձեր որը փրկելու, ձեր համար կռվելու, աստված մի արասի կռի վեղավ արա, բա պատկերացնում եք մեզի անտուն թողողներին ինչ են անելու։ Կամ քյասի բի տունը չի, որ թալում են արա, մարդկանց արեստավորների գործիքները թալում են, պետական պահպանության տարածքում գտնվող տարածք արա, ինչեք ընձի դժբախտացնում ավելի, ինչեք ընձի սրում լարում ձեր դեմ արա։ Ինչքան պատրիոտներ ունեք արա, դուք եք հայրենասեր։ Ինչ գործիքներ են կորել։ Հա, գործիքներ են, ամեն ինչ էլ տարել են ընդեղից։ Քյասիպին ավելի են սնկացնում, որ պայքարող տեսակ չլինի, առհա։ Ես իմ պապերին չեմ մոռանա, երբեք, ուտող ուրացողներ, հարց տվեք ձեզի վերջի անգամ, երբեք գնաց ձեր պապու գերեզմանները։ Դուք թուրք չեք, դուք վախկոտ եք, արա, դուք 80%-ը վախկոտ են, արա, հենց վախկոտներն են դավաճաններ։ Թողում են անտեր անտիրական քյասիպներին, քյասիպների արունը ծծելով մեծը ծակ 2018 թվից այս կողմ։ Թողեք էտան այդ մարդիկ ապրեն, արա, պետություն, կառավարություն, հարգելի, անարգելի, արա, մեղ կարա քո ժողովուրդը, արա, մուրան արա, 200,000 տանվարձ ես սամանի արա, վերասկողություն արա, ուր դեյթ համ ապրեմ արա, փողոցում, որ պատերազմելի կոլով խպեմ գխաներիտ, չթողեմ դուք էլ էտա կռիվանեք, կամ դուք կռիվանող եք,
Մեպես սովաստել են կռիվանելու, որ հող ձերբերեն, տուն կառուցեն վրեն։